Սոկոլ մեդիա գրուպը ներկայացնում է։ Եթե յուրաքանչյուրը զբաղվում է իր գործով, ապա ամեն բան ներդաշնակ է ընտանիքի ներքին խոհանոցում, թե երկրի ներքին քաղաքականության մեջ։ Դեսպան և խոհարար ամուսիններ, սեփական ձեռքով աճեցված մթերքով պատրաստված ազգային ուտեսները էլ ավելի համեղ են դարձնում սիրով և փոխհասկացվածությամբ։ Շվեցարիայի դեսպան Լուկաս Գասերը տիկնոջ հետ աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։